Ողջույն, սիրելի բարեկամներ։ Եթե հիշում եք, մենք սարդ ենք մեծ պահում, անունը Վրամշապո։ Մենք ունենք վիդեո իր եղբոր մասին, եղբորը տեսել էինք և մարին հավանել էր։ Մա առաջի անգամ ինքը բացի մորեխիկներից, սառանչայից փորձելու է փոքրիկ մուգիկ, որտեվ իրանք թռչնակերներ են կոչվում, շատ մեծ սարդեր են։ Այլ մի րոպե ցույց տու այստեղ վեր, որ լույսի մոտ լինի։ Այս նորածին մուկա, սպիտակ մկներից է։ Ուի, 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 տեսնենք ինչ ռեակցիա է տալու։ Մի անգամից բռնեց, չշարժվի։ Այստեղ մեկնաբանությունները չգիտեմ տեղին են, թե տեղին չեն, բայց դե հիմա կյանքն են տենց, մեկը մյուսի հաշվին է ապրում, պարզապես հայերեն երբեք երևի դուք չեք տեսե, թե ինչպես է թռչնակերը սնվում։ Քանի որ մեր Վրամշապուհը արդեն մոտ 8 ամսական է, ինքը շատ մեծացել է, ինքը որ փոքր էր, չգիտեինք, որ տղա է, բայց անունը տենց դրել էինք Վրամշապու։ Մի քանի կադր հին վիդեոներից կդնենք, թե ինքը ոնց է մորեխիկներ ուտում, ոնց է ապրում, իսկ հիմա այդ առաջի պահը ինքներս էլ ենք զարմացած, որ ուտում է, ճիշտ ասած համացանցում տեսել էինք, թե ինչպես է ինքը այս տեսակը, թռչնակերի տեսակը, պաուկ ծիցի ետ ռուսերեն ուտում, հենց թռչուն են։ Հիմա տեսնում եք իր հետևի մասը թել է հյուսում, սարդոստայն, հա, ինչ ես կարծում, արիխի է հյուսում ինքը սարդը։ Մենք ընդհանրապես ինչ կարող ենք պատմել, հա, մենք կարող ենք նաև պատմել, որ տղաները այս տեսակի սարդերի ապրում են շատ քիչ, ինքը 4 տարի ամենաշատն է ապրում, եթե զուգավորվում են, ավելի քիչ են ապրում, իսկ աղջիկները մոտ 25 տարի են ապրում։ Հիմա ինքը այդ փոքր ձագին բռնել է, երևի հավանականա թույն է ներարկել, ըստ այն տեղեկությունների, որը մենք գիտենք, և հետևի այդ թելն է փաթաթում։ Ուտելու ընթացքում ինքը ոտքերը մի քիչ բարձրացրել է, իսկ ընդհանրապես ինքը փրվում է։ Փաստորեն դուք բացառիկ կադրեր եք տեսնում, որ թռչնակերը ինչպես է ուտում, որտեղ բնության մեջ նկարած ճիշտն ասած ես չեմ տեսել։ Այդեպ ինքա ապրում է, ուրեմն տորֆի վրա, այդ տակը տորֆը միշտ պետք է խոնավ պահել, ջուր ենք միշտ տալի, որ խոնավությունը և տաքությունը ապահովի։ Չգիտեմ կամերայով վերևում է թե չէ, բայց սարդոստայն է։ Հետաքրքիրը միջև վերջ կտեսնենք ոնց է ուտում ու ինչքան է դա տևում։ Ես բռնեմ մի քիչ, հա, ոտա գալի, հա,
Գիտես ինձ թվաց թե հոտ չի գալի, բայց հա փաստորեն ճիշտ է դա։ Հոտ է գալի։ Հա ինքը սատկացրեց փաստորեն։ Հետաքրքիր այն չէ հյուսում այդ հնարավոր է պահի, բայց դե տեսնենք թե ինքը ինչ անում։ Երեկոյան ինքը շատ ակտիվ է, շատ մոտիկ մի տար Մարջան, իրան մի խանգարի ստրեսի ենթարկի լույս անգնում վրան։ Երեկոյան ինքը շատ ակտիվ է և արժի մարի միջև վերջնը կարենք, չարժի չէ միջև վերջնը կարենք։ Խնդրում եմ սա որպես դաժան տեսարան չգնահատեք, որովհետև սա կենթանական աշխարհն է և դուք ինքներդ գիտեք, որ ես զբաղվում եմ բնապահպանական թեմաներով, որպես բնապահպան լրագրող և ինչ բնական է, այն բարոյական է և գիտություն է։ Եվ նույնն է, սա ուսումնական որպես ձեռնարկ ընկալեք։ Իրա աչուկները ի դեպ շատ փոքր ա, ոնց որ չգիտեմ, մի հատ պուճուր կետիկներ լինեն, շատ փոքրիկ։ Երեկոյան շատ մեծ ակտիվություն ա ցուցաբերում և ասացին, մասնագետը ասաց, որ ինքը ուզում ա զուգավորվի, բայց մենք դեռ չենք որոշել, դեռ զուգավորվելուց հետո մենք իրան կկորցնենք։ Ինքը անթատ փակ տարածքում է, շատերը կմտածեն վտանգավոր կենդանի է, իրա մազիկներն են մարդու համար ալերգիկ և շատ զգուշա պետք լիներ, դե պահի տակ կարա այսպես թրցնի այդ մասնիկները, կրակի։ Իսկ կծելը չգիտեմ մարդում կծում ա թե չի կծում, համենայն դեպս երբ որ ինքը փոքրա ձեռքին վերցնում էինք, բայց հիմա մասնագետը ասեց, որ չի կարելի այլևս վերցնել, որտեվ ինքը արդեն որպես գիշատիչ լրիվ ձևավորվել ա և ինքը վայրի ա, երբեք ձեռի կենդանի չի դառնում, եթե առյուծին կարելի ա ուրեմն վարժեցնել, սրանց չի կարելի, իրանք չեն վարժեցվում։ Ինչ գիտեք դուք սարդերի մասին, արդյոք ունեք սարդերից վախ, որը կոչվում է առանխաֆոբիա, չէ, չտենց չի կոչվում, առախնաֆոբիա, առախնաֆոբիա, առախնան ինչեր են, մի խոսքով սարդ է նշանակում, երբ լատիներ են կլինի, կամ էլ իսպաներ են ից, ինչ-որ խտարը։ Համենայն դեպս մեկնաբանեք, ինչ եք կարծում ընդհանրապես այդ սարդերից վախերի մասին և ինչ եք մտածում գիշատիչ կենդանների մասին ու ինչ գիտեք վայրի բնությունից։ Հետաքրքիր է, որ այս պահին դուք տեսնում եք իրա հետևի այդ բանը բարձացել է։ Մենք իրան փակենք, մի քանի ուրիշ կադր կդնենք, առայժմ այսքանը, ստեսություն, բաժանորդագրվել մեր ալիքին, իմ ալիքին, Նարինե Կիրակոսյանի աշխարհը չմոռանաք, ստեսություն։
Այ հիմա դուք տեսնում եք վրամշապուհին փոքրիկ ժամանակ, երբ կարող էինք իրեն ձեռքի վրա դնել։ Հիմա արդեն մեծացել է եւ վտանգավոր է ձեռքին դնելը։ Տեսեք, նույնիսկ մազուկներն են փոքրիկ-փոքրիկ։ Այլ մի փոքր կադր, թե ինքը ինչպես է մորեխիկին ուտում եւ հյուսում սարդոստայնը։ Իր չգիտեմ ինչի համար է ճիշտ ասած հյուսում, որովհետեւ երկար ժամանակ չի պահում, միանգամից ուտում է։ Ամենայն դեպս միջև այս առաջին անգամ մուկիկին տալուց ինչքան մորեխիկ եղել է, ինքը վարկյանական կերել է, եթե չի կերել, գցել է ջրի մեջ, իր ջրի մեջ եւ տենց սապկել է այդ մորեխը։ Շնորհակալություն դիտելու համար եւս մեկ անգամ։ Կներեք, եթե շոկի մեջ եք ընկել, բայց դե էլ եմ կրկնում, սա կենթանական աշխարհն է, տարբեր բաներ կտեսնեք։ Ի դեպ, վերջում էլ կդնեմ առյուծների մոտ, թե ինչպես են գնացել, կտեսնեք, որ ես ինքս էլ այդքան համարձակ չեմ։ Ինչ որ միտեղ մեր վախերն ենք նաեւ այսպես փորձում բուժել, հա, եթե կարելի է ասել։ Դե բուտիկները վերև դրեք։ Եվ մինչ նոր հանդիպում այս հարթակում։